Ողջունում ենք ձեզ, սիրելի եկեղեցի, սիրելի մեզ դիտողներ, ամեն մեկդ, որ այսօր միանալու եք մեր հետ այս հրաշալի ծառայությանը, հավատում եմ, որ Աստված զարմանալի օրհնությունները ակտիվացնելու ձեր կյանքի մեջ։ Ողջունում ենք ձեզ Հիսուս Քրիստոսի անունով ու ուզում ենք Աստծուն փառք տանք այս հրաշալի հնարավորության համար, որ մենք միասին անգամ այս ֆորմատով կարող ենք իրար հետ ունենալ օգնություն ու ծառայություն։ Աստուն փարաբանող եւ մեկս մյուսին օգնող Տերը օրհնի։ Ուզում եմ այսօրվա մեր ծառայությունը սկսեմ հետեւյալ խոսքերը հրճակելով։ Գիտեք, Աստված մեզ խոսքերա տալիս, որպեսզի մենք հրճակենք, ու ամեն մի հրճակագրի մեջ մենք հավատում ենք ու դրան հետևում ենք, որովհետեւ Աստված դրա միջոցով զարմանալի բաներ է իրականացնում։ Ու Եսայա Մարգարության 61-րդ գլխի առաջի խոսքից կարդում եմ. Տեր Եհովայի հոգին ինձ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու և կապյալներին արձակում, տիրոջ համար հրատարակելու տարի և վրեժխնդրության օր մեր Աստծո համար, բոլոր սգավորներին մխիթարելու համար, Սիոնի սգավորների համար որոշելու, որ նրանց փառք տրվի մոխրի տեղ և ուրախության յուղ սուքի տեղ, գոհության պատմության հանգած սրտի տեղ, և նրանց պիտի կոչեն արդարության բևեկներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար, և նրանք պիտի շինեն այն ավերակ ները, որ ի վաղուց կան, առաջի փլատակները պիտի կանգնեցնեն և պիտի նորոգեն ավերման քաղաքները, դարեց դար ամայի մնացած տեղերը։ Հիսուսի անունով, մեկ օր Հիսուսը կանգնավ, այս խոսքերը հրատարակեց ու նա ասեց, այսօր այս խոսքերը կատարվել են, ու ես նույնպես այսօր Հիսուսի նման հրատարակում եմ, որ այսօր այս խոսքերը մեր յուրաքանչյուրիս համար կատարվել են, որովհետև Տիրոջ հոգին մեզ վրա է, որպեսզի մենք օգնություն և օրհնություն լինենք շատ մարդկանց համար։ Այնպես որ, սիրելիներս, եթե հիմա քո կողքը մարդ կա նստած, թեքվի հիմա քո կողքին կերոջ, ասա, Տերը քո հետ է, չվախենաս, Տիրոջ հոգին քո վրա է, որ դու զորավոր գործեր անես Տիրոջ համար Հիսուսի անունով։ Ու եկեք միասին բարձրանանք ու փառաբանենք Հիսուս Քրիստոսին, նա արժանի է, որ մենք իրան հիասքանչ փառաբանություն տանք մեր սրտի ուրախությամբ, մեր սրտի գոհությամբ առաստված Հիսուսի անունով։ Քով եմ ես ապրում, աղոթում եմ, որ ճանաչեմ քեզ ավելի և քայլեմ քեզ հետ, հետևեմ քեզ ամենուր, ամենուր, հայտնեմ քո մեծ փառքը աշխարհին։ Ամենուր, ամենուր, Հիսուս, քո խոսքով եմ ես ապրում, աղոթում եմ, որ ճանաչեմ քեզ ավելի և քայլեմ քեզ հետ, հետևեմ քեզ ամենուր, ամենօր, հայտնեմ քո մեծ փառքը աշխարհին, ամենօր ապրում եմ քեզ համար, ամենօր քայլում եմ ես քեզ հետ, ամենօր ցնծում եմ քո առջև, ծնծում եմ քո հարչեր։ Ամենօր, Հիսուս, քո խոսքով եմ ես ապրում, աղոթում եմ, որ ճանաչեմ քեզ ավելի և քայլեմ քեզ հետ, հետևեմ քեզ ամենուր, ամենօր, հայտնեմ քո մեծ փառքը աշխարհին, ամենօր ապրում եմ քեզ համար, ամենօր քայլում եմ ես քեզ հետ, ամենօր քայլում եմ քո առջև, ամենօր, ամենօր ապրում եմ քեզ համար, ամենօր քայլում եմ ես քեզ հետ, ամենօր ծնծում եմ քո առջև, քեզ համար եմ ես
ապրում, քեզ համար եմ ես ապրում, քեզ համար եմ ես ապրում, Իսուս, քեզ համար, քեզ համար եմ ես ապրում, քեզ համար եմ ես ապրում. Ամենօր ապրում եմ քեզ համար, ամենօր քայլում եմ ես քեզ հետ, ամենօր ցնծում եմ քո առջև, ցնծում եմ քո առջև, ցնծում եմ քո առջև, հալելույա, հալելույա, հառաբանում եմ քո անունով հզորով, մեծարված Աստված, թողնում եմ մեղքերը, թողնում եմ ցավերը, լցնում եմ մասոց ընծության կյանքը իմ օր, թողնում եմ մամոթը, լցնում եմ մասոց ընծության կյանքը իմ, և ասում եմ քեզ, Տեր այո, այո քեզ Տեր, Տեր այո, այո քեզ Տեր, Տեր այո, այո քեզ Տեր, ճանսված եմ սակայն, ոչ ընկճված, հալացված եմ ես բայց, ոչ կոտրված, օրնված է իմ կյանքը անեցքից հեռու, համաձայն նախոս մունքների, եթե տխուր եմ ես երեկոյան, արտանում եմ լցված ցնծությամբ, Kiss the
Հալելույա, սիրելի եկեղեցի, Աստծո ժողովուրդ ու ամեն մեկդ, որ մեզ դիտում եք, Աստված ձեզ շատ-շատը սիրում։ Իմացեք, որ մենք ունենք հիասքանչ ծրագրեր, նպատակներ Աստծոց, որ պետք է իրար հետ միասին իրականացնենք։ Ու այսօր ես պատիվ ունեմ ձեր հետ կիսվելու զոհաբերության, նվիրատվության, ընդհանրապես տալու արվեստի մասին։ Ու գիտեք, ես դիտարկում եմ տալը ինչպես արվեստ երկնային, ընդհանրապես տալը դա երկնային խորհուրդը, ոչ թե երկրային խորհուրդը, դա գալիս է Աստծուց ու ակտիվանում է մեր մեջ եւ մեր միջոցով։ Դրա համար եկեք մենք ուշադրություն դարձնենք մեր տալու այս բնագավառին, որովհետեւ Աստված ամեն մի մարդուն տվել է այս պարգևը, այս երկնային խորհուրդը։ Մեր ընտանիքներում ենք մենք սովորում տալը, մեր ընտանիքներում մեր ծնողներն են մեզ սովորացնում, ինչպես մենք տվողը լինենք, ինչպես կարողանանք կիսվենք մեր մեկով, մեկի հետ, մեր երկուսով, մեկի հետ։ Գիտեք, շատ անգամ ծնողները իրանք բնազդաբար, իրանք էլ իրանք ծնողներից սովորել են, որ փոխանցեն բարի քանելը, երբ որ երկուս ունես, մեկը տուր, երբ որ երեք ունես, երեքից մեկը գոնե առանձնացրա մեկին բարի քարա։ Հին ժամանակներում դաժե գիտեք այնքան հետաքրքիր էր, որ երբ որ ես տեսել եմ իմ տատիկս, որ հաց թխելու պրոցես էր կազմակերպում, առաջին հացը, երկրորդ հացը, երրորդ հացը նա անպայման տալիս էր, հյուրասիրում էր, իր տնից դուս էր անում, մեկին ամեն առաջինը տալն էր անում, ու մի զարմանալի էր այդ պրոցեսը, որ մենք այս ձև բաները մեր տատիկներից, մեր պապիկներից սովորել ենք, որ առաջին բարիքը իրան կարողացել են իրանց տներից դուս անեն, մեկին օրհնեն ու բարիք անեն, ու դրանով իսկ հավատան, որ բարի բանը իրանց տների մեջ բարիքա բերելու։ Ու գիտեք, էսի երկնային խորհուրդը, որ մարդկանց մեջ այն ի վերուս տրված է, մարդկանց մեջ դրված է, նայած ինչ ձևով սրանք ակտիվանում են։ Ու գիտեք, ես ուզում եմ ասեմ, որ տալը դա Աստծուց եկած երևույթ է, դրա համար ուզում եմ, որ մենք հետո վերջում աղոթենք, որ Տերը օգնի, որ մենք սովորենք տալ, սովորենք տվող լինել, որովհետև դա մեզ ավելի ու ավելի մեր Աստծուն նման է դարձնում։ Դրա համար ուզում եմ հրճակեմ նաև, որ տալը դա երկնային խորհուրդ է, ճանաչողության հարց է, տալը նաև վստահությունը, համագործակցությունը նաև տալը, տալը նաև ներգրաված լինելու զգացողություն, ինչքան մարդիկ լավ են իրան զգում, երբ որ ինչ-որ մի գործի մեջ, ինչ-որ մի ծառայության մեջ, ինչ-որ մի ծրագրերի մեջ ներգրաված են, որ կարող են ներդրումներ անեն, կարող են ինչ-որ ձևով աջակցեն, տալը նաև բավականություն է։ Ես մի օր սենց հարց ունեցա, հորս հետ խոսում էի, որտեղ նեղված եկել էր, ասում էր, բարությունը չեն հասկանում մարդիկ, լավ օգնություն անգամ չեն հասկանում մարդիկ, ես էլ սենց ոնց որ իրան հանգստացնելու համար ասեցի, որ դե դու էլ բարություն մի արա, դե դու էլ օգնություն մի արա, եթե պետք է դի վերածվի սենց տխրության, սենց լարվածության, ինքն էլ մնաց, մնա, ախր չեմ կարում չանեմ, ես ինձի լավ եմ զգում, ասում եմ, պապ ջան, դրա համար շարունակի անել, ու մի նայի մարդկանց արձագանքին, որովհետև էդ երկնային պարգևա քո մեջ, ու դու ինչքան անես, դու դրանից ես բավականություն ստանալու, ոչ թե մարդկանց շնորհակալ լինելու կամ անշնորհակալ լինելու, դու պետք է իմանաս, դու չես անում մեկից ինչ-որ մի շնորհակալություն ստանալու, դա երկնքի պարգևա, որ Աստված տվել է, որ դու ակտիվացնես, որ կարողանաս Աստծո փառքը բերես ինչ-որ մեկի տուն, ինչ-որ մեկի կյանք, ինչ-որ մեկի ընթացքի մեջ։ Ու գիտեք, նաև տալը դա պաշտամունք է, դա երկրպագություն է, դա Աստծուն փառաբանելու, մեր տիրոջը պատվելու հնարավորություն է։ Դրա համար, երբ որ մենք նայում ենք Աստվածաշնչին, մենք տեսնում ենք, որ շատ տեղերում Աստված ինքը ներկայանում ինչպես տվող Աստված, մատակարարող Աստված, նրան այդպես են ներկայացնում այս Սուրբ գրքի տողերը, գրվածքները, նրան Աստծուն հենց ներկայացնում է ինչպես տվող Աստված։ Եկեք մի քանի տեղեր նայենք իրար հետ, ու ես հավատացած եմ, որ դա օգնելու է, որ դուք Աստծո մասին գոնե մի փոքր ընկալում ունենաք, եթե առաջին անգամ եք դուք մեզ դիտում, եթե դուք շուտվանից եք դիտում, եթե դուք շուտվանից հավատացյալ եք, դուք պետքա ոչ թե պրոբլեմ ունենաք տալու հետ, ավելի ակտիվացնեք ձեր տալու շնորհքը, որովհետև տալը դա երկնային պարգև է։ Այդ պարգևը ամեն անգամ, որ մենք խոսում ենք տալու մասին, մենք գիտեք ինչի համար ենք խոսում, խոսում ենք մի նպատակով, որ ձեր ներսում ակտիվանա այդ պարգևը, ակտիվանա այդ շնորհքը, որովհետև երբ որ ակտիվանում է, դուք հետո տեսնում եք դրա հետևում կանգնած հեղինակին, որտեղ տալը մի իմաստուն մարդ, այսպես ասեմ,
լավագույն պահերից մեկը, որ մեզ աստծո նմանը դարձնում, էդի տալու արվեստն է, երբ որ մենք մի բարի բան ենք տալիս ինչ-որ մեկին, երբ որ մենք մի օգնություն ենք անում, երբ որ ինչ-որ ողորմություն ենք անում։ Տեսեք, Աստվածաշնչում մենք կարդում ենք, որ հենց Մաթեոսի ավետարանի մեջ, Ղուկասի ավետարանի մեջ, մենք տողեր ենք կարդում, որոնք շատ-շատ կարևոր են, որպեսզի ես ու դու ուշադրություն դարձնենք։ Տեսեք, 6-րդ գլխում, 6-րդ գլխում մենք տեսնում ենք 36-րդ խոսքում այսպես ասում է, ուրեմն ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն էլ ողորմած է։ Ասես երկնային պատվեր է տալիս Հիսուսը իր լսարանին, հենց առաջի լսարան, ովքեր իրանց լսում են, ու Հիսուս իրանց ասում է, ողորմած եղեք, ինչպես ձեր հայրը, որ երկնքում է։ Սիրելիներ, սա մի հատկանշական նշաններից մեկն է, ամեն մի հավատացյալին, որ հավատում են Տիրոջը, ամեն մի վերստին ծնված քրիստոնյային, որ հավատում են Տիրոջ ու Աստծո ծնված են, սա քո նշաններից մեկն է այս աշխարհում։ Շատերը պետք է այդ նշանը քո մեջ տեսնեն ու բացահայտեն երկնային օրը։ Երբ որ դու ողորմած ես, երբ որ դու տվող ես, դու դրա միջոցով թույլ ես տալիս, որ Աստծո քաղցրությունը ինչ որ մեկին հպվի, ու Աստծո քաղցրությունը ինչ որ մեկին օգնություն բերի, Աստծո քաղցրությունը ակտիվ պահի այն կյանքը, այն երուզերը, այն ծառայությունները, այն նպատակները, որ Տեր այս աշխարհի մեջ իրականացնում է, ու քեզ ուզում է ներգրաված լինի, որպեսզի քո պարգևով դու կարողանաս ակտիվ, կենարար օգնություն, աջակցություն ցուցաբերես Տիրոջ ամեն մի գործի մեջ, որտեվ իրանից է, իրանովա եւ իր համարա։ Դրան այդպես ակտիվանում ամեն բան։ Ուստի մենք տեսնում ենք, որ ասում են ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն էլ ողորմած է։ Հիսուսը այնպես է խոսում, որ ես ու դու բնավորություն հասկանանք տալու ժամանակ մեր Աստծուց, երբ որ դու տվող մարդ ես, այն ժամանակ դու աստվածային բնավորությունն ես ակտիվացնում քո ներսում։ Շատ մարդիկ այս բնավորությունը ակտիվացրել են, ու երբ որ հանկարծ իրանք հանդիպում են օրերից մի օր Աստծուն, նրանք բացահայտում են, ինչ լավ է, որ այս բանը իմ մոտ տեղի ունեցել, ու նրանք ուրախանում են, որ իրանք այդ բան անելով, այդ տալը, ողորմությունը, օգնություն անելով, նրանք Աստծո պես վարվել են, ու իրանք էլ չեն իմացել, որ էդի Աստծո է գալիս։ Սիրելիներս, ես քաջալերում եմ ձեզ, որ դուք, այն որ ասում եմ, ձեր այդ պարգևը տալու այդ շնորհքը դուք չկառավարեք, թույլ տաք Աստծո հետ միասին, որ դա ակտիվանա ու կյանքի կոչվի։ Երբ որ տալը քո հայացողության մեջ ալնում, այն ժամանակ դու որոշում ես, համ չար բանի մեջ ես ներդրում, համ բարի բանի մեջ ես դնում։ Լինում է, որ քեզ մոտ գալիս է հնարավորություն ֆինանսական, քո ֆինանսական ներդրումը տանում ես, տալիս ես մի հարբեցողության, տալիս ես մի նարկոտիկի, տալիս ես ինչ որ մի բացասական բաների, վատ-վատ բաների մեջ ես ներդնում, կամ էլ լավ-լավ բաների մեջ։ Մեր մոտ այս երկու երևույթը կա, մեր հնարավորությունները կամ մենք տալիս ենք բարի բաներին, կամ մենք տալիս ենք չար բաներին։ Դրա համար այսօր Տերը կոչը անում, որպեսզի դու հեղինակի հետ համագործակցելով քո տալու արվեստը ոչ թե օգտագործես բացասական բաների մեջ ներդնելու, այլ օգտագործես բարի բաների մեջ ներդնելու, կյանք բերող բաների, ոչ թե մահ բերող, որովհետև եթե մահվան մեջ ես դնում, ոչ մի բան չես ընձելու, մահը գիտեք ինչ է, երբ որ դուք ներդրում եք անում մեղքի մեջ, նշանակում է դուք մահվան մեջ եք ներդրում անում, երբ որ դուք ներդրում եք անում կյանքի մեջ, մեկին փրկելու, մեկին բժշկելու, մեկին ազատագրելու, մեկին կերակրելու, դուք կյանքի մեջ եք ներդրում անում, կյանքից կյանք եք ակտիվացնում։ Դրա համար իմացեք, այսօր Աստված ուզում է, որ դուք ձեր պարգևը, այդ տալու պարգևը օգտագործեք կյանքի համար եւ ոչ թե մահվան համար, օգտագործեք մեկին փրկելու համար եւ ոչ թե մեկին սպանելու համար, օգտագործեք ձեր տալու արվեստը։ Պատկերացնում եք, մի մարդ ունի հնարավորություններ, գալիս է տալիս է մի մարդասպանի ու փող է տալիս, տալիս է, ասում է գնա իսիչ մարդուն սպանի։ Պաստորին ինքը տալիս է ինչ որ մեկին վերացնելու համար, բայց մեկն էլ գալիս է իր հնարավորությունը տալիս է ինչ որ մեկին փրկելու համար։ Դուք պատկերացնում եք, սա ընտրության հարց է։ Քո այս տալու պարգևը դու ինչպես կօգտագործես, կամ կյանքը կակտիվանա, կամ մահը կակտիվանա։ Ու գիտեք, նույն բանի մասին ասում է նաև Մաթեոսը, մենք կարդացինք Ղուկասի 6:36-ից, Մաթեոսն էլ գրում է հենց 5:48-ում, ասում է, որ կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը կատարյալ է։ Դուք պատկերացնում եք, Հիսուսը այս մեկի տեսանկյունից ողորմածության գաղափարն է բացում, Մաթեոսի տեսանկյունից
ընկերությունից բան կատարելության գաղափարն է բացում։ Մեկ այլ խոսքերով, ի՞նչ է Տեր ուզում ասի մեզ, ի՞նչ է Հիսուս ուզում իրան լսողներին կամ Աստծո ծնվածներին հասցնի, կամ տիրոջ հավատացյան, կամ քրիստոնյա իրանց քրիստոնյա համարողներին, ի՞նչ է ուզում Հիսուսը հասցնի կամ հասկացնի, որ քո ողորմածությունը հասցրա կատարելության, հասցրա զարգացրա, որ ինքը կիսատ չմնա, որ դու տեսնես Աստծո փառքը և այդ Աստծո քաղցրությունը հայտնի դարձնես այս աշխարհ մեջ։ Իմացեք, երբ որ մարդը տալիս է, ինքը հայտնի է դարձնում։ Երկու բան, որ ուզում եմ հիշատակեմ Հիսուսի արածներից, դա առաջինը գրված է հենց երկրորդ Կորինթացիների 8:9-ում, ու այնտեղ այսպես է ասում. Ասում է, որ մենք բոլորս գիտենք մեր տիրոջ շնորհքը։ Ինչ շնորհքի մասին է ասում Պողոս Առաքյալը։ Ասում է այսպիսի շնորհքի մասին, տեսեք, որտև գիտենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, իր շնորհքը այսպես արտահայտվում, որ ձեզ համար աղքատացավ նա, որ հարուստ էր, որ դուք նրա աղքատությունով հարստանաք։ Այս բանի մեջ, հետո ասում է, խրատ եմ տալիս, որ սա օգուտ է ձեզ, որ ոչ թե միայն անելը, այլև կամենալը առաջուց սկզբից հերվանից։ Մեկ այլ խոսքերով ասած, Հիսուսից ինչ շնորհք ենք մենք տեսնում, նա հարուստ լինելով, նա տվեց այդ ամեն ինչը մեր յուրաքանչյուրիս համար աղքատանալով, ու դուք պատկերացում եք, դա տալու մեծագույն գեղեցկություն էր, որ մարդը իր համար ոչ մի բան չպահեց, այլ ամեն բան դրեց զոհասեղանին մեր համար կյանք ակտիվացնելու համար, նա կյանք դրեց կյանք ակտիվացնելու, մեր համար մահացավ, որպիսի մենք իր կյանքով կյանք ունենանք, ու էսի իր պատճառով ակտիվացել է։ Սա առաջի բանը, որ մենք տեսնում ենք Քրիստոսի շնորհքը, որ նա ոչ մի բան չի խնայում իր սիրողներին կամ ինքը ում որ սիրում է, ոչ մի բան չի խնայում, տալիս է ու մինչև վերջ է տալիս։ Անգամ Ռոմեացիների 8:30-ում գրված է, որ ասում է, եթե իր որդուն չխնայեց հայրը, միթե նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Տեսեք, տալու արվեստը յուրահատուկ ձևով ակտիվանում է։ Ուզում եմ ես խոսքը նույնպես անպայման բարձրաձայնեմ։ Ահա, ասում այսպես, ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ 32 խոսքը ասում է 8-րդ գլխի Ռոմեացիների, որ իր որդին էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Դուք պատկերացեք, Աստծո բնավորությունը բացվում է տալու միջոցով, նա պատրաստ է տալու, նա պատրաստ է իր այդ ողորմությունը, քաղցրությունը տալու, այդ կարողություն իրանից է գալի, ոչ թե մեզանից։ Մենք դժվարություն ունենք մեկ-մեկ տալու հարցում, լիքը այն, որ ասում է, խնդիրներ ենք բարձրացնում, ինչի ես պետք է տամ, ինչի պետք է ես բան անեմ, սիրելիներս, ես չեմ ուզում, որ դուք այդպես մտածմունքներ զարգացնեք, ես ուզում եմ, որ դուք ձեր պարգևը ակտիվացնեք, որովհետև տալը դա պարգևա երկնքից, տալը դա աստվածային պարգևա քո մեջ, որը կախված է դուք ակտիվացնես էդի, թե չես ակտիվացնի։ Դրա համար այսօր ես կոչ եմ անում, Աստծո սիրով կոչ եմ անում, որ դու ակտիվացնես և տվող լինես, բարի բաների մեջ ներդրող լինես, դու կարաս ներդրում անես եկեղեցու կյանքի մեջ, դու կարաս ներդրում անես ավետարանի տարածման գործի մեջ, դու կարաս ներդրում անես գթության ծառայության մեջ, դու կարաս ներդրում անես միսիայի մեջ, դու կարաս ներդրում անես հենց մի աղքատի օգնելու մեջ, որովհետև դրանք բոլորն էլ աստվածային նպատակից ծնված երևույթներ են, սիրելիներս։ Անգամ Աստված ասում է, ձեր բոլոր գանձերը տարեք գանձատունը, այսինքն ձեր տասանորդները, ընծաները տարեք տիրոջ տունը, որպեսզի տանը պաշար լինի, որ դրանով իսկ ակտիվացնեք շատ-շատ բարիքներ ձեր կյանքների համար, որ ես ուզում եմ, որ տեղի ունենա։ Դուք պատկերացնում եք, Աստված այնքան հետաքրքրված է, որ այդ տալու պարգևը, որ իրանց քո մեջ է, նա ակտիվ լինի և ոչ թե պասիվ կամ մեր հայացողությամբ։ Ինչու, որովհետև եթե դա աստվածային պարգևը, Տեր ուզում է, որ դու ակտիվացնես ու իր հայացողությամբ, իր բարիքը, իր նպատակը հասկանալով Աստծո լույսի ներքո, գործի դնես ճիշտ բաների մեջ, կյանք ակտիվացնելու և ոչ թե մահ Հիսուսի անով, Տերը օրհնի յուրաքանչյուրդ։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եմ ուշադրությունը ձեր գրավեմ, դա գրված է Ռոմեացիների հենց
13:8 խոսքում ու այստեղ այսպես է ասում. Պատկերացեք, Պողոս առաքյալը նա պատվեր է տալի եկեղեցում Տիրոջ անունով, հետևյալ խոսքերով, որ ասում է 8-րդ խոսքում. Ոչ ոքի, ոչինչ պարտական չմնաք բացի իրար սիրելուց, որովհետև ընկերին սիրողը օրենքը կատարում է։ Ու հետո շարունակություն ասում է, վասնզե այն մի շնանար, մի սպանիր, մի գողանար, մի սուտ վկայիր, մի ցանկանար եւ ուրիշ ինչ պատվիրանք էլ որ կա, այս խոսքում է բովանդակում, քո ընկերին սիրի, քո անձիպես սերն էլ իր ընկերին չարչի անել, ուրեմն օրենքի լրումը սերն է։ Մեկ այլ խոսքերով ասած, որպիսի դու ոչ մեկին պարտական չլնես, դու պետք է տվող մարդ լինես, որ պարտական չլնես սիրելներս, որովհետև երբ որ դու պարտքերից ազատ ես, որովհետև ասում է, պարտ չլնես ոչ մեկին, պարտական չլնես ոչ մեկին, որպիսի այս բանը ակտիվանա քեզ համար, քո այդ պարգևը, տալուտ պարգևը պետք է որ ինչ-որ մեկը ակտիվացնի սիրելներս։ Դրա համար ես կոչ եմ անում Հիսուսի անունով, որ դուք ակտիվացնեք ձեր պարգևը, ակտիվացնեք ձեր տալու շնորհքը, դա աստվածային պարգևա ձեր մեջ, թող նա չքնի, թող նա մեր մարմնավոր ցանկությունների մեջ չգնա, թող այդ պարգևը երկնային նպատակների համար ծառայի, որովհետև դու կամ ներդնում ես կյանքի մեջ ու կյանք ես ակտիվացնում, կամ ներդնում ես իրականում մահվան մեջ ու մահ ես ակտիվացնում։ Ու այսօր ես կոչ եմ անում ու օրհնում եմ, եկեք իրար հետ միասին աղոթենք, ասենք ես խոսքերը. Սուրբ Հոգի, սովորեցրու ինձ տալու արվեստը, որ Տիրոջ հաճեցնելով կարողանամ տամ։ Ես խնդրում եմ այսօր յուրաքանչյուրի համար, Տեր, որ ամեն մեկը քեզանց բավականաչափ իմաստություն ունենա այդ տալու շնորհքը ակտիվացնելու, կյանք բերելու համար եւ ոչ թե մահ բերելու։ Տեր, մենք խնդրում ենք հենց հիմա ամեն մեկի հոժարությունը, ուրախությունը, ամեն մեկի այդ փափագը տալու, որ ակտիվանա յուրաքանչյուրի մեջ եւ յուրաքանչյուրի միջոցով, որ ամեն մեկը այդ պարգևը կյանքի մեջ ներդնելով կյանք ակտիվացնի ես աշխարհի մեջ Հիսուսի զորավորանով։ Եղեք օրհնված, Տերը թող օրհնի ձեր բոլոր ցանկսերը, նվերները, ձեր այդ ցանկությունը ինչ որ բանով աջակցելու եւ հարատևելու աստվածային գործը ակտիվ տարածելու ես աշխարհի մեջ։ Տերը օրհնի բոլորի տնցաները։ Ամեն։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։ Հալելույա, Տեր Իսուս, շնորհակալ ենք այս հրաշալի օրվա համար, շնորհակալ ենք այս հրաշալի ծառայության համար, շնորհակալ ենք, որ դու ներկա ես այս ծառայության մեջ, ներկա ես այն ամեն տներում, ովքեր դիտում են, լսում են, Տեր ջան, շնորհակալ ենք, որ քո գերբնական օգնությունով պարուրում ես, որ ուզում ես քո հասկացողությունը մեր ներսում ակտիվացնես, որ մենք ինչպես ընտանիք, ինչպես ազգատոմ, ինչպես ազգ կարողանանք կանգնենք ու աղոթքի մեջ լինենք եւ քո փառքն ու օգնությունը ակտիվացնենք երկրի վրա։ Խնդրում եմ, որ քո իմաստություն լինի յուրաքանչյուրի հետ Հիսուսի անունով։ Ամեն։ Տերը օրհնի, սիրելի եկեղեցի, սիրելի մարդիկ, որ մեզ նայում եք, Տերը օրհնի, Աստված, մարդասեր Աստվածը, Աստված իրականում ոչ մի բան չի խնայում մարդկանց օգնություն ու փրկություն հասցնելու համար, ու դրա համար մենք այսօր իրար հետ կնայենք ինչ ուժեղ զենքա աղոթքը, որ անգամ թագավորները Աստվածաշնչ մեջ, երբ որ տրվում էին աղոթքներին, նրանք ինչ-որ մի բան ակտիվացնում էին, նրանք օգնություն էին բերում այս երկրի վրա։ Ուզում եմ, որ իրականում ես ու դու ընկալենք, որ աղոթքը դա զորություն ունի, միասնական աղոթքը առավել ևս զորություն ունի։ Ես այսօր իրականում կոչ եմ անում, որ մենք ուշադիր լնենք, լսենք, հավատում եմ ինչ որ մի լավ բան այսօր ակտիվանա, ալույա, միասնական աղոթքի զորություն, այսօրվա քարոզի թեման այդպիսին է, միասնական աղոթքի զորությունը, որ մենք մեկ մտքով, մեկ սրտով, մեկ կյանքով, իրար հետ միաբան, մեկ ընդհանուր նպատակով, երբ որ կանգնում ենք աղոթքի մեջ, լավ բաներ սկսում են ակտիվանալ Հիսուսյանով։ Եկեք նայենք մի պատմություն Աստվածաշնչից, ու ես բացելու եմ որոշ սկզբունքներ, որոնք օգնելու են, որպեսզի ես ու դու մեր աղոթքների մեջ ավելի ակտիվ լինենք ու ավելի նպատակաուղված լինենք։ Ու ես հավատացած եմ, որ
Այս սկզբունքները ինձ ու քեզ օգնելու են, որ աղոթքի մեջ մենք հասկանանք ինչ բանալիներ կան, որոնք օգտակար են մեր աղոթքի մեջ, որ ճեղքում բերենք նա մնան միասնական աղոթքի մեջ Հիսուսի անունով։ Գիտեք, ես չեմ ուզում, որ աղոթքի մեջ գայլաձուկը, մի հատ այդպես ռուսական պատմություն կա, գայլաձուկը, կարապը եւ խեցգետինը, որ ամեն մեկը սայլի իր ուղղությամբ քաշում։ Ես չեմ ուզում, որ աղոթքի մեջ այսպես լինի, որտեղ Տերն էլ չի ուզում։ Հավատում եմ, որ աղոթքի մեջ պետք է լինեն այսպիսի, որ երկու ես իրար հետ կանգնած են ու մեկ լուծ ունեն իրանց վրա ու մեկ ուղղությամբ են գնում իրանց տիրոջ օգնությամբ, ու իրանք այդպես գործ են անում, ոչ թե տարբեր ուղություններով։ Անգամ երբ որ մեկը ընկնում է, այն մեկի այդ լուծը չի թողում, որ այն մեկը ընկած վիճակում մնա, օգնում է, բարձրացնում է, այս ինքան զորավոր է։ Դրա համար սիրելիներս, խնդրում եմ, մի եղեք այդպիսի մտածելակերպի մեջ, ինչպես գայլաձուկը, խեցգետինը ու կարապը, որ ամեն մեկ իր ուղությամբ ուզում քաշի սելը։ Եկեք մեր ուղությամբ չքաշենք, այլ տիրոջ ուզածով քաշենք, որպեսզի արդյունք ու փոփոխություն գա այս աշխարհի մեջ։ Դրա համար իմ պատգամը կլինի երկրորդ մնացորդած 20-րդ գլխից մի հիասքանչ պատմություն ասել նկարագրված։ Սա պատմական պատմություն է, բայց այս պատմական պատմության մեջ մենք տեսնում ենք, ինչ վերաբերմունքներ կան, որոնք պետք է մենք որդեգրենք ու ակտիվ ձևով գործի կոչենք, ինչպես եկեղեցի, ինչպես ընտանիքներ, ինչպես ազգատոհմեր և ինչպես ազգ։ Ու հավատացած եմ, երբ որ մենք հասկանանք ամեն մեկս մեր չափաբաժնով, մենք կտեսնենք, որ շատ մեծ զորություն կա միասնական աղոթքի մեջ, ու կտեսնենք շատ մեծ զորություն կա, երբ որ մենք իրար հետ միաբանվում ենք աղոթքանելու։ Դու ունես անհատական աղոթքի կյանք, դա շատ զորավոր է։ Աստծո խոսքը անգամ այսպես ասում, որ մեկը 1000-ը քշելու, բայց երբ որ երկու հոգի իրար հետ միաբանվեն, 10,000 են քշելու։ Էսի նշանակում է, որ ավելի մեծ զորություն կա միասնական աղոթքի մեջ, քան անհատական աղոթքի մեջ, բայց ամեն միասնական աղոթքի մեջ ներգրաված է քո անհատական աղոթքը, որովհետև մենք իրար հետ միաբանվում ենք միասին ճեղքում ներբերելու այս աշխարհի մեջ Հիսուսի զորավորանով։ Դրա համար եկեք նայենք այս պատմությունը։ Պատմությունը շատ հետաքրքիր է։ Կարճ ներկայացնեմ, ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում այսպիսի մի իրավիճակ, որ պատերազմ է, պատերազմական իրավիճակ է, մթնոլորտը ահավոր լարված է, ու այն կարգի լարված է, որ թագավորի սիրտը անգամ վախենում է։ Գիտեք, այսօր ես ուզում եմ, որ խորագետ լինենք։ Մենք մարդ ենք, դա նորմալ է, որ մենք վախենում ենք, բայց նորմալ չի, երբ որ մենք վախերի ազդեցության տակ ապրում ենք։ Ու եկեք այս թագավորից, որի անունը Հովսապատ է, մի լավ բան սովորենք։ Ինչ է անում Հովսապատը, տեսեք, Մովաբի, Ամոնի այդ որդիները հավաքվել են ու հարձակվել են Հովսապատի վրա, ու նրանք եկել են, որպեսի ոչնչացնեն այս ազգը, ոչնչացնեն այդ ժողովուրդը հրեաներին, ու նրանք եկել են մեծ բանակով, մեծ քանակով, շատ մեծ հնարավորություններով։ Դուք պատկերացեք, եթե այնքան մեծ հնարավորություններ է, որ երբ որ թագավորը տեսնում է այդ ամեն բազմությունը, տեսնում է այդ ամեն իրավիճակները, իրականում սիրտը վախենում, ու գրված է 3-րդ խոսքից, եկեք կարդանք։ Եվ Հովսապատը վախեցավ, և երեսը ուղեց տիրոջը խնդրելու, և ծոմապահություն քարոզեց բոլոր Հուդայի մեջ, և Հուդայանք ժողովեցան տերիցը օգնություն խնդրելու, և Հովսապատը կանգնեց Հուդայի և Երուսաղեմի ժողովքի մեջ տիրոջ տանը նոր սրահի առաջին, և ասեց, ու նկարագրված աղոթքը, ով մեր հայրերի Տեր Աստված, դու չես այն երկնքում բնակող Աստվածը և ազգերի բոլոր թագավորների վրա տիրողը, և քո ձեռքիցն զորությունն է և ուժը, և մեկը չի կարող քեզ դեմ կենալ, չէ՞ որ դու, ով մեր Աստված, քշեցիր այս երկրի բնակիչներին քո Իսրայել ժողովրդի առաջից, և տվիր այն ավիտյան քո սիրելի Աբրահամի սերունդին, և նրանք բնակվեցին այնտեղ, և նրանում քո անունի համար սրբարան շինեցին, և ասեցին, եթե մեզ վրա չարիք, սուր, պատուհաս, ժանտախտ կամ սովգա, մենք կանգնենք այս տան առաջ քո դիմաց, որովհետև քո անունը այս տան վրա է, և դեպի քեզ աղակենք մեր նեղության միջից, այն ժամանակ լսես և ազատես։ Եվ հիմա ահա Ամոնի և Մովաբի որդիքը և Սեիր Սարի բնակիչները, որոնց մեջ մտնելու հրաման չտվիր իսրայելացիներին, երբ որ նրանք դուրս էին եկել Եգիպտոսից, այլ նրանցից քաշվեցան և նրանց չփչացրին, բայց ահա նրանք հատուցանում են մեզ մեր վրա գալով, որ մեզ
դուրս անեն այ քո ժառանգությունից, որ մեր ժառանգություն տվիր, ով մեր Աստված, միթե նրանց չես դատիլ, որտեղ մենք զորություն չունենք այս մեծ բազմության դեմ, որ եկել է մեզ վրա, եւ մենք չգիտենք թե ինչ անենք, որովհետեւ մեր աչքերը քեզ վրա է, եւ բոլոր հուդան կանգնած էր տիրոջ առաջ, եւ նաեւ նրանց երեխաները, նրանց կանայք եւ որդիները։ Ու հետո սրանից հետո արդեն էսի աղոտքի նյութն է, դրանից հետո պատկերացում եք Ասափը, նա ինչ անում, Ասափի որդիներից Ղևտացի Մաթանյայի որդի, Հեիլի որդի, Բանյայի որդի, Զաքարիայի որդի, Հազելի վրա տիրոջ հոգին ա գալիս, պատկերացեք այս բոլոր անունները, որ շեշտում ա, էսի շեշտում ա, որ դրանք սովորական մարդիկ չեն, նրանք քահանաներ են, Ղևտացիներ են, Աստծուն ծառայող մարդիկ են, ու ասում ա տիրոջ հոգին եկավ էս մարդու վրա, և նա ասեց, ականջ դրեք, ով բոլոր Հուդայի և Երուսաղեմի բնակիչներ, և ով հովսապահ թագավոր, Տերը ձեզ այսպես է ասում, դուք մի վախենակ և մի զարուրեք այս մեծ բազմության երեսից, որովհետև պատերազմը ձերը չէ, այլ Աստծուն է։ Հետո ասում ա, էգուց իջեք նրանց վրա, ահա նրանք վեր են գնում Ասիսի զառիվարը, և դուք նրանց կգտնեք Հեղատի ծայրում և Հերուելի անապատի առաջին, դուք չեք պատերազմել այս անգամ, դուք կացեք, կանգնեցեք և կտեսնեք տիրոջ փրկությունը ձեզ հետ, ով Հուդա և Երուսաղեմ, մի վախենակ և մի զարուրեք, էգուց նրանց դիմացը դուրս եկեք, և Տերը ձեզ հետ է լինելու, և հովսապատը խոնարվեցավ երեսով մինչև գետինը, և բոլոր Հուդան Երուսաղեմը բնակիչները ընկան տիրոջ առաջ, որ տիրոջը երկրպագություն անեն, ու շարնակությունը հետո կկարդանք, տեսեք, ուզում եմ ստեղից մի լավ բան ձեզ ստամ, իրավիճակ արդեն պարզ է, պատերազմական վիճակ բազմաթիվ ժողովուրդ են հավաքվել, որ ոչնչացնեն մի փոքր ժողովրդի, ուզում եմ ստրամեջ մենք նաև տեսնենք մի երևույթ, որ այսօր այս հիվանդությունը, այս հետևանքները, այս ճգնաժամերը, ասես այդ բազմաթիվ այդ բանակները լինեն, որոնք հավաքվել են, որ այս մի փոքր ժողովրդին հայ ազգի դեմքում ոչնչացնեն, կողոպտեն, կործանեն, դուք պատկերացեք, դրա համար, երբ որ սա համազգային բան է արդեն, երբ որ այս հիվանդությունը բոլորի տներին կարա կպնի, բոլորի կյանքերին կարա կպնի, մենք պետք է այսօր գիտակցենք, որ մենք այսօր չպետք է մասնատվենք իրարից, այլ ընդհակառակը միաբանվենք իրար հետ և աղոտքի ձայն բարձրացնենք, որովհետև մեր թշնամին մարդը չի, այլ հիվանդությունը, որը գալիս է, որ ամեն մի տանը կպնի ու ամեն մի ընտանիքին կպնի, դրա համար այսօր ես ու դու պետք է խորագետ լինենք, սիրելիներս, սիրելի հավատացյալներ, եկեղեցական մարդիկ, սիրելի քույրեր, եղբայրներ, ես այսօր կոչ եմ անում, որ դուք խորագետ լինեք ու հասկանաք, որ այս հիվանդությունը, որ սենց տարածվում է, ինքը կարա ամեն մի տանը կպնի, կարա անգամ հոգևորներին կպնի, կարա ամեն մի մարդու կպնի, ու սա մեր թշնամին է, ու քանի որ մեր թշնամին է, մենք պետք է հասկանանք, ոնց պետք է վարվենք այս թշնամու հետ, որ սենց մեծածավալ ձևով հարձակվում է մեր ազգի վրա, տեսեք, խոսքը ասում է այսպես, երբ որ թագավորը տեսավ այս ամբողջ երևույթը, առաջին բանը նա վախեցավ, բայց այս վախից դրթված նա չգնաց պաղկվավ, նա իր երեսը ուղեց տիրոջը, սա շատ կենտրոնական բան է, որ երբ որ դու վախենում ես, քո երեսը ուղեց դեպի տիրոջ ու չմնաց վախերի մեջ, շատ արագ լինես երեսը դեպի տերը ուղղելու, շատ արագ լինես, ոչ թե քննադատության ծուղակը ընկնես, ոչ թե այս մեկին մեղադրես կամ այն մեկին մեղադրես կամ այս մեկի պատճառը բարձրաձայնես կամ այս մեկի պատճառով քննադատության ձայն ակտիվացնես, այդ նշանակում է, որ դու ոչ թե տիրոջն ես մոտեցել, այլ ավելի շատ մոտեցել ես քո ենթադրություններին ու քո գաղափարներին, դու պետք է զգուշ լինես, ու այս թագավորից եկեք մենք սովորենք, որ երբ որ ինքը տեսավ այդ ամեն երևույթները, նրա սիրտը թեկուզ և վախեցավ, բայց նա խորագետ իմաստությամբ նա առաջինը իր հայացքը ուղեց դեպի Տեր Աստված, ու քանի որ նա ուղեց դեպի Տեր Աստված, մենք ստեղից արդեն հասկանում ենք, որ մենք պետք է մեր վերաբերմունքը փոխենք, որ ոչ թե ընկնենք ենթադրությունների ծուղակը, ում պատճառով, ինչի պատճառով, ինչի պետք է սենց լինի, այլ պետք է դու ավելի շատ փնտրես տիրոջ երեսը, որ տիրոջ օգնությունը ակտիվացնես։ Ու գիտեք, ստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ այս բանի վրա, որ թագավորը ինքը բոլոր ժողովքին հավաքեց իրար հետ միասին ձայն բարձրացնելու, աղոտ բարձրացնելու, ու այսօր ես կոչ եմ անում, որ ես ու դու ինչպես եկեղեցի,
միաբանվենք ժամը 8-ին, ժամը 8-ին, մեր տներում, մեր ընտանիքներում, միաբանվենք եկեղեցի հետ, եկեղեցին ամեն օր ժամը 8-ին աղոթք անում, սիրելներս, ու հետո ժամը 9-ին մեր Երևանի եկեղեցին աղոթք անում, մենք իրար հետ նույն ընթացքի մեջ ենք, մենք ենք աղոթք անում 8-ին, իրանք են աղոթք անում 9-ին, մենք այս աղոթքը վերջացնում ենք, միանում ենք իրանց աղոթքին, մենք աղոթքի մեջ հարատևում ենք, մենք միաբանության մեջ իրար հետ օգնություն ենք արձակում այս ազգի համար, դրա համար չեմ ուզենա, որ դու ինչպես Աստծո ծնված զավակ քննադատի դիրքորոշման մեջ մնաս, այլ միաբանության ու աղոթքի դիրքորոշման մեջ մնաս, կոչ եմ անում ամեն մեկին, որ դրա մեջ հարատևեք, ու տեսեք ինչ ա կատամ, նա քարոզում ա զոհաբերություն, բան, ծոմապահություն, որպիսի բոլորը հավաքվեն, ու ստեղ առաջի բանը, ուզում եմ ձեր ուշադրություն գրավեմ, առաջի բանը աղոթքի մեջ ինչ կարևոր բան անում Հովսապաթը, նա հիշատակի աղոթք անում, թե ով ա Աստված, ինչպիսի մեկն Աստված, ինչպիսի կարողության Տեր Աստված, նա հիշատակի աղոթք ա անում, ու այդ աղոթքի առաջի բաժինը հիշատակի ակտ ա, որ ասում ա, ով մեր հայերի Տեր Աստված, դու չես այն երկնքում բնակող Աստվածը և ազգերի բոլոր թագավորների վրա տիրողը, և քո ձեռիցն է զորությունը և ուժը, և մեկը չի կարող քեզ դեմ կենալ, չէ՞ որ դու, ով մեր Աստված, քշեցիր այս երկրի բնակիչներին քո Իսրայել ժողովրդի առաջից և տվիր այն հավիտյան քո սիրելի Աբրահամի սերունդին, ու ստեղ մենք տեսնում ենք, որ ինքը հիշատակում ա, ով ա ինքը, ինչ արե ինքը, և ինչ ա տվե ինքը. Նա հիշատակում ու շատ կարևոր է, երբ որ դու աղոթքի մեջ կանգնում ես, քույր, եղբայր, երբ որ դու կանգնում ես աղոթքի մեջ հավատացյալ ժողովուրդ, առաջին հիշատակեք, ով ա ինքդ քեզ համար, ով ա ինչ ա ինքը արե, ինչ ա ինքը նաև քեզ տվե, և ինչ ա ինքը իրականում, ինչպիսի մեկն ա ինքը, երբ որ դու էսի հիշատակում ես, քո հավատքը զորություն ա հագնում, քո սիրտը պատրաստվում ա, սպասում ա իրանից օգնություն, որտև երբ որ մենք հիշատակում ենք, սա շատ-շատ զորավոր ա, ու մենք տեսնում ենք առաջի բանը, դա հիշատակի աղոթքն ա, ով ա ինքը, ինչ արե ինքը, և ինչ ա տվե ինքը. Երկրորդը մենք տեսնում ենք, որ աղոթքը հիմա փոխվում ա ուրիշ բնույթի, տեսեք, 8-րդ խոսքից աղոթքի երկրորդ մասն ա բացվում, պատվերի պրոցեսն ա բացվում, ասում ա, և նրանք բնակվեցին այնտեղ, և նրանում քո անունի համար սրբարան շինեցին և ասեցին, սա ոչ թե մարդն ա նախաձեռնե սրբարան շինելը, Աստված ա պատվիրել, ու ինքը հիշատակում ա, որ դու մեզ պատվիրեցիր, որ մենք սրբարան շինենք քո անունի համար, ու նաև պատվերդ ենք ուզում հիշատակենք, որ դու մեզ պատվիրել ես, եվ որ նեղություն ալնի, խնդիր ալնի, եկեք կարդանք, ինքան զորավոր ա, սա երկրորդ բանն ա, աղոթքի հիշատակումը փոխվում արդեն պատվերի հիշատակմամբ, ու ասում է այսպես, և նրանք բնակվեցին այստեղ, եթե մեզ վրա չարիք, սուր, պատուհաս, ժանտարտ կամ սովգա, մենք կանգնենք այս տան առաջ, քո դիմաց, որովհետև քո անունը այս տան վրա է, դեպի քեզ աղաղակենք մեր նեղության միջից, այն ժամանակ լսի և ազատի, ու դուք պատկերացնում եք, ինքը հիշատակում այն պատվերը, որը Տերը տվել ա, սա մարդու խելքի բանը չէ, սա իրանց խելքի կամ նախաձեռնության բանը չէ, նրանք երբեք չէին կարող նախաձեռնեին Աստծո համար տուն կառուցելը, որովհետև սա Աստված է իրանց պատվիրել, որ կառուցեն, նրանք անգամ չէին կարող հասկանային, ինչ անեն նեղության ժամանակ, որովհետև Աստված էր պատվեր տվել նրանց, որ երբ որ նեղություն կլինի, այս բոլոր թվարկած բաները, նորից հիշատակեմ ձեզ համար, երբ որ ձեր հետ այսպիսի բաներ կկատարվեն, չարիք, սուր, պատուհաս, ժանտարտ կամ սովգա, մենք կանգնենք, չէ ասում ես կանգնեմ, ասում ասում մենք կանգնենք, ինչպես ժողովուրդ, ինչպես ազգ, ինչպես սեփական ժողովուրդ, կանգնենք ու քեզ խնդրենք այս տան առաջ մեր հայացքը ուղելով, ու դա խորհրդապատկեր էր հայացքը տիրոջը ուղելով, ու գիտեք այսօր մենք տեսնում ենք, որ եկեղեցին այսօր շատ կարևոր կառույց ա, սիրելներս, պետք ա մեր հայացքը ուղենք եկեղեցուն, եկեղեցին դա մարդկային կառույց չի, դա աստվածային կառույց ա, մենք պետք ա ուղենք եկեղեցուն, որպեսզի եկեղեցուն ակտիվացնենք այդ օգնության մեջ, որ եկեղեցին անգամ ակտիվանա այդ օգնության մեջ, որտև երբ որ եկեղեցին իր ձայնը բարձրացնում է ազգի համար, բաներ են սկսում փոխվել, բաներ են սկսում կատարվել, եկեղեցին այսօր կանչված չի քննադատելու, պարատքվելու, մեկը մյուսին նսեմացնելու, մենք պետք է հասկանանք, եկեղեցին սենց կարուս չի,
Ու դու եթե ծառայող ես, հավատացյալ ես, եղբայր ու քույր ես, դու պետք է զգուշ լինես, որ Աստված քեզ պատվեր չի տվե դատելու կամ քննադատելու, քեզ պատվեր չի տվե մեկին նսեմացնելու, մեկին արժեք զրկելու, քեզ պատվեր է տվել միաբանվելու ու աղոթք անելու, այս պատվերը հաստատ տվել է Աստված։ Դրա համար մենք ինչ ենք տեսնում, նա հիշատակում է այն պատվերը, որ Աստված տվել է, ինչ անեն այդ տաճարի հետ, կամ ինչ անեն, երբ որ նեղություններ, դժվարություններ կա, ոչ թե նստեն իրանց նեղությունները, մեկին մեղավոր գտնեն, սիրելի քույր, եղբայր, ես կոչ եմ անում քո պրոբլեմների, խնդիրների հարցով, երբեք մի փնտրի ինչ-որ մեկին մեղավոր գտնես, դա ուղղակի հիմարություն կամարվի քեզ համար, դու երբ որ ընկնում ես, փնտրում ես, մեկին մեղավոր գտնես քո խնդիրների հարցով, այդ ժամանակ ինչ կամ պետքա 10 այդ մեկին սպանես, կամ պետքա մեղադրես ու քննադատես, կամ ամբողջ կյանքը դառնության վերածես։ Դրա համար խնդրում եմ, ողորմած մարդու պես եղի, դու հասկացի ու պատճառ մի գտի ոչ մեկի դեմ մեկին մեղադրելու համար, սա այնքան վատ բնավորություն է, որ հաճախակի կարանք տեսնենք մեր շուրջը մարդկանց կյանքներում, սիրելներս, էդի աստվածային բնավորություն չի, դա մեր մարդկային, էժանագին, արժեքազրկված բնավորության վերաբերմունք ու պտուղա։ Դրա համար խնդրում եմ, կոչ եմ անում, որ դուք տեսնեք ինչ անում ես թագավորը, որ դուք էլ ինչպես Աստուծո ծնված թագավորական քահանայություն հասկանաք ինչ պետք անեք, ու նա հիշատակում է Աստուծո պատվերը, ոչ միայն հիշատակում է, թե ով է ինքը, ինչ արե ինքը և ինչ ա տվե ինքը, նաև հիշատակում է, թե այն ինչ որ ինքը տվել է, ինչ պատվեր է դրա հետ ինքը ակտիվացել, երբ որ նեղության մեջ ես լնելու, երբ որ հիվանդություններ, խնդիրներ, որ մեր ազգի մեջ կա, ինչ պետք է մենք անենք ինչպես քրիստոնյա ժողովուրդ, ոչ թե քննադատենք մեկը մյուսին, այլ դառնանք դեպի Աստված ու ահակենք ու աղոթք անենք ու նրա օգնությունը կանչենք մեր ազգի համար։ Գիտեք, ինչքան մարդ որ ստեղ ապրում է այս երկրի մեջ, եթե ամեն մեկը գոնե իր քրիստոնյական այս կարևորագույն արժեքը հասկանա, ոչ թե քննադատի, այլ աղոթք անի, որ Աստծո օգնությունը կանչի այս երկրի վրա, այնքան բան կփոխվի այս երկրի մեջ։ Դրա համար այսօր կոչ եմ անում, որտեղ գիտակցում եմ, որ մեզի մենակ հավատացյալ ժողովուրդ չեն նայելու, այլ ամեն մի մարդը, որ իրան քրիստոնյա է համարում, որ նայելու է, ես կոչ եմ անում, որ դու ոչ թե քննադատ լինես, որտեղ քրիստոնյաներին բնորոշ չի քննադատությունը կամ դատելը կամ դատապարտելը, քրիստոնյային բնորոշը, որ նրանք ձայն բարձրացնեն, երբ որ նեղություններ են տեսնում, խնդիրներ են տեսնում, ձայն բարձրացնեն հենց նույն Քրիստոսին, օգնություն կանչելու այս երկրի մեջ Հիսուսյանը։ Ու գիտեք, երբ որ մենք տեսնում ենք այս երկու կարևոր բանը, թագավորը ակտիվացնում է այս ամբողջ ժողովքի առաջ աղոթքանել ժամանակ, երրորդ բանը, նա ինքը ակտիվացնում արդեն բուն խնդիրը։ Բուն խնդիրը, օրինակ, որն է, որ ամոնացիները եւ ամաղիկացիները նրանք եկել են մեզի նեղացնելու համար, ու մենք ինչ ենք անում, այս մտնոլորտով մենակ կարանք բուն խնդիրը ակտիվացնենք, որ այս հիվանդությունը, այս ճգնաժամները, Տեր ջան, եկել են մեզի, այն որ ասում է ոչնչացնելու, դրա համար երկնքից միջամտի, քո զորության միջամտի փոխես մտնոլորտը, ու դուք պատկերացնում եք, ստեղ ինչն է կարևոր, որ նրանք ներկայացնում են խնդիրը, ներկայացնում են, որ իրավիճակները, հանգամանքները, նրանք ուզում են մեզի խեղդեն, ոչնչացնեն, կողոպտեն, ու դրա համար այսօր կանչում ենք այդ օգնությունը, դրա համար այսօր միաբանվել ենք Տեր իրար հետ ինչպես ազգովի աղոթք անելու, որպեսզի քո այս օգնությունը ակտիվանա և մեզ փրկի այս հիվանդության անեծքից, փրկի այս ճգնաժամ այս կողոպտող ազդեցությունից, փրկի մեր ազգը այս վարակի տարածվելուց, փրկի մեր ազգը այս դիվական երևույթներից, որոնք մարդկանց ահաբեկչում են, այս հիվանդությունը գիտեք ինչ է, այս հիվանդությունը ասես մարդկանց ահաբեկի ու մարդկանց վախերի ու տանջանքների մեջ բերելով կողոպտի ու կործանի, դրա համար մենք պետք է այսօր գիտակցենք, քննադատենք, թե բարեխոսենք, սիրելներս, միաբանվենք, թե պարակտվենք, սա շատ կարևոր է, ուզում եմ, որ ամեն մի բերան, որ իրան թույլ է տալիս մահ, քննադատություն, բացասական բաներ տարածելու, զգուշանա, որովհետև Աստված այդ ձև բաների մեջ նույնպես դրել է երևույթ, ինչ ես դու խոսում, դա ակտիվանում է, կյանքի ու մահվան հարց կա քո շուրթերի վրա, զգուշ լինենք Հիսուսի անունով, ու տեսեք, սրանից հետո, երբ որ այս աղոթքը վերջացնում է, որ երրորդ կարևոր էլեմենտը, բուն խնդիրը ներկայացվում է, որ իրավիճակը եկե, դրանք կատարվում են այսպես, առաջին հերթին թագավորը հիշատակում է, ով է ինքը,
ինչ արե ինքը եւ ինչ ա տվե ինքը։ Երկրորդը ինքը հիշատակումը այն պատվերը, որ տաճարի հետ կապված բացահայտվել այն պատվերը, որ նեղությունը լինի, ինչ անեն, ինչ պետքա իրանք անեն, երբ որ նեղություններ լինի։ Ու հետո երրորդը ինքը այդ աղոթքի մեջ ներկայացնում է բուն խնդիրը, որ այս թշնամիները ոմոնացիների եւ մովաբացիների դեմքում եկել են մեզ վնասելու։ Նույն ձեւով նաեւ մենք ենք ներկայացնում, որ այս հիվանդությունը կամ այս ճգնաժամը նրանք ինչպես թշնամի նամիներ եկել են մեր ազգը ոչնչացնելու, ու երբ որ մենք այս բանը բարձրացնում ենք մեր ասո առաջ, գիտեք ինչ որ մի լավ բան արձակվում է։ Տեսեք, չորրորդ բանը տեղի ունենում, ուզում եմ ձեր ուշադրություն, բայց այստեղ մի կարևոր բանի վրա էլ ուշադրություն ձեր գրավեմ, որ ստեղ երբ որ հովսապատը աղոթքը անում ժողովրդի առաջին բարձր ձայնով, նա աղոթք անում ժողովրդին առաջնորդելով այս աղոթքի մեջ, բայց Աստուն է աղոթք անում, բայց ժողովուրդը հետևում են առաջնորդի աղոթքին, թե ինչ է անում, ինչ աղոթք է անում առաջնորդը, ու ստեղ կարևոր բանը ինքը ասում հենց 12-րդ խոսքի վերջնամասում, ասում է, մենք չգիտենք թե ինչ անենք։ Ու այս խոսքը մենք չգիտենք թե ինչ անենք, նա աղոթքի կոնտեքստով նոր կտակարանում բացվում է Ռոմեացիների 8-րդ գլխի 26-րդ խոսքում, որ ասում է, ինչ բանի համար, որ մենք պետք է աղոթք անենք, ինչպես հարցնա, մենք չգիտենք։ Ու այս խոսքը զուգակցվում է նոր կտակարանում աղոթքի կոնտեքստով, որովհետև այս աղոթքի կոնտեքստի մեջ է ինքը ասում, մենք չգիտենք ինչ անենք այս թշնամության կամ այս ճգնաժամի կամ այս հիվանդության հետ, մենք իրականում չգիտենք։ Ու գիտեք, երբ որ թագավորը այս բանը ասում է, նա ազնիվը ասելու, մենք չգիտենք ինչ անենք, ու մենք էլ պետք է ազնիվ լինենք, որ երբ որ չգիտես ինչ անես, ազնիվ եղի ասելու, չգիտեմ ինչ անեմ, քեզի երբեք չպահես այնպես, ինչպես դու ամեն բան գիտես ու ամեն բան կարաս, քեզը դες չպահես, որովհետև աղոթքի մեջ էսի անընդունելի է, աղոթքի մեջ հենց նորմալ է, որ մենք բացվում ենք Տիրոջ առաջ, Տեր, ես չգիտեմ ինչ անեմ ու ինչպես անեմ։ Ու գիտեք, Ռոմեացիների մեջ մենք տեսնում ենք, որ Տիրոջ հոգին նա օգնում է մեզ աղոթքի մեջ, որ բարեխոսենք, որտեղ ինքը մեզ ուղորդում է, ինչպես հարկնա, ինչպես վայելա մեր Տիրոջը աղոթք անելու և իր օգնությունը ակտիվացնելու մարդկանց համար, սուրբերի համար, կորածների համար, հիվանների համար, դա այնքան զորավոր է։ Դրա համար մենք տեսնում ենք, որ համագործակցություն կա այս ամեն ինչի մեջ, ու երբ որ այս ամեն ինչի մեջ գալսա 13-րդ խոսքը, և բոլոր Հուդան կանգնած էր Տիրոջ առաջ, նաև նրանց երեխա էքը, նրանց կանայք և որդիները, ու մենք ստեղ տեսնում ենք խորհուրդ, որ ընտանիքներով էին կանգնած, ազգատողներով էին կանգնած, ազգովի էին կանգնած, սա կոչվում է միաբանվել մեկ ընդհանուր թշնամու դեմ, ոչ թե մարդկանց դեմ, մեկ ընդհանուր թշնամու դեմ, ճգնաժամի և հիվանդության դեմքում, և ոչ մեկի մեջ պատճառ չփնտրել, որովհետև էսի ոչ մեր նախագահի պատճառը կարաս մտցնես մեջը, ոչ քո տան պատճառը, ոչ քո հարևանի, ոչ քո եղբոր կամ քրոջ պատճառը կարաս մտցնես, սա տարածվավ ընդհանուր, ու դրա համար մենք պետք է այսօր ոչ թե մարդկանց մեջ պատճառ փնտրենք, այլ Աստծո օգնություն փնտրենք այս իրավիճակները փոփոխություն բերելու համար, Հիսուսի անունով, որտեղ ոչ մեկի նախաձեռնությունը չկա սրա մեջ, ոչ մի մարդկային նախաձեռնություն չկա սրա մեջ, սա թշնամու ոտնձգությունն է այս ազգի դեմ, այս աշխարհի մարդկության դեմ ընդհանրապես, ու քանի որ մենք հասկանում ենք, որ դա իրան ոտնձգությունն է, մենք էլ չենք փնտրում պատճառներ մեկին մեղադրելու կամ մեկին քննադատելու, մենք փնտրում ենք օգնություն երկնքի Աստծուց ակտիվացնելու այս աշխարհի մեջ, որպեսզի փրկություն գա, օգնություն ու վերականգնում գա։ Սիրելիներս, եղեք իմաստուն, եղեք աստվածային խորագիտության մեջ, մի եղեք իրականում փոքրասիրտ վերաբերմունքի մեջ, մի եղեք անջատված կառույցի մեջ, մի եղեք այն, որ ասում է, իմ տունը ծայրամասում է, մայա խատասկրա է, ոնց ռուսներն են ասում, մի եղեք այդպիսի վերաբերմունքով, դու չես կարա պրծնես, երբ որ դու քեզի տենց ես պահում, եթե դի կպնում է բոլորին, ուրեմն բոլորին է կպնելու, այս նշանակում է ոչ թե դու քո տան մեջ կարաս նստած ես, ասես, վայ, մենք փառք ասում, բոլորս առողջ չէ, առողջ ենք, հիվանդ չենք, սիրելիս, եթե առողջ ես, դու պետքա ոչ թե տես մտածես, այլ կյանք դնես հիվանդներին օգնություն հասցնելու համար, ու ոչ թե քննադատես այսպիսի վերաբերմունքով, որ
Այ մարդիկ հիվանդացել են, որովհետև հիմար են եղել, ճիշտ չեն եղել, սխալ են եղել, խնդրում եմ, խորագետ եղեք, ձեզ թույլ մի տվեք նմանատիպ դատեր կամ դատապարտություններ, որովհետև դրանք ասուս չեն գալի։ Աստված սիրում է մեզ, մեր յուրաքանչյուրին։ Եթե ինչ-որ մեկն էլ հիվանդացել է, պարտադիր չի, որ մեղ գործած լինի։ Կարա մի հիվանդի այցելի ու այդ հիվանդությունը իրան կպնի ու ինքն էլ չնկատի, ու հետո բացահայտվի, ու դա չի նշանակում, որ ինքը մեղ կա գործել ու դրա պատճառով հիվանդացել է։ Սիրելիներ, դուք պետք է խորագետ լինեք։ Սա թշնամի է, որը աներևույթ է, ու քանի որ թշնամի է մթնոլորտի մեջ, հիվանդության տեսքով, ճգնաժամի տեսքով, դուք չեք կարա մարդկանց մեջ արդեն պատճառ փնտրեք։ Դուք պետք է Աստծո օգնություն կանչեք Հիսուսի զորավորանքով։ Սա կարևոր է։ Ու երբ որ այսպիսի վերաբերմունքով Հովսապատ թագավորը աղոթքը ակտիվացրեց, ու որը նաև մեզ համար օրինակ է, ինչպես մենք պետք է ակտիվացնենք աղոթքը Էզևի մթնոլորտի մեջ, մենք տեսնում ենք, որ պատասխանը եկավ, չուշացավ, ու պատասխանը շատ-շատ զորավոր է, որովհետև այս որդիներից մեկը, որի վրա Տիրոջ հոգին եկավ, նա բարձացավ և մարգարեացավ, էդի պատասխան էր երկնքից, որ արձակվավ, որ սա ձեր պատերազմը չի։ Ու գիտեք, այս մթնոլորտի մեջ ես ուզում եմ, որ դուք մարգարեական տեսնեք այս պատմությունը, որ այս պատերազմը մեր պատերազմը չի, բայց մենք այս պատերազմի մեջ կարևոր դեր ենք խաղում, բարեխոսելու, աղոթելու, որ Տիրոջ պատերազմող այդ զորությունը ակտիվանա, որովհետև Տերը ասում է, «Էսի ձեր պատերազմը չի»։ Ինչի համար է ինքը այդպես ասում, որովհետև այդ մարդիկ աղոթեցին, իրանց հայացք ուղեցին, խնդիրը ներկայացրեցին Աստծուն, ու Տերն էլ պատասխան ուղարկեց, որ սա ձեր պատերազմը չի։ Ինչու? Որովհետև ան երևույթ թշնամու հետ գործ ունենք մենք, սիրելիներ, դրա համար սա մեր պատերազմը չի, դրա համար այդ երևացող թշնամի չի, որ իմանաս ինչպես իր հարցերը լուծես, դա ան երևույթ թշնամի է, ու մենք տեսնում ենք, որ Աստված այսօր ասում է, որ սիրելի եկեղեցի, ժողովուրդ, հավատացյալներ, սա ձեր պատերազմը չի, սա իմ պատերազմն է, բայց այդ պատերազմի հեղինակի օգնությունը, զորությունը, այսինքն Տիրոջ զորությունը ակտիվանում է, երբ որ մենք աղոթք ենք անում, մեր հայացքը ուղղում ենք դեպի Աստված, և ակտիվացնում ենք նրա օգնությունը այս ազգի համար, այն ժամանակ Տերը դուրս է գալիս ինչպես հզոր պատերազմող, կանգնեցնելու ամեն թշնամու ոտնձգությունը։ Ու գիտեք, երբ որ այս մարգարեական խոսք եկա, որ ասես սա ձեր պատերազմը չի, մի վախեցեք, մի զարհուրեք, սա պատվեր էր երկնքից, որ մենք սիրելիներս միաբանված աղոթքի արդյունքը ենք տեսնում, որ երբ որ այս մարդիկ ազգովի տներով, ընտանիքներով միաբանվեցին, աղոթք արեցին, Աստծո փառքը ուղղակի ակտիվացավ, ու այդ մարդիկ ազգովի ճաշակեցին նաև Աստվածային օգնությունը։ Ինչքան հիասքանչ կլինի, որ մենք տներով ենք ճաշակում, ազգովի ենք ճաշակում, ազգատոհմերով ենք ճաշակում, մեր եղբայրներով ու քույրերով ենք ճաշակում, եկեղեցական հարամբանություններով ենք ճաշակում, այնքան զորավոր է, որ ազգովի ճաշակենք Աստվածային օգնությունն ու օրհնությունը, որ դա մենակ չլինի անհատական, այլ լինի ընտանեկան, որ դա մենակ չլինի ընտանեկան, այլ լինի ազգատոհմերով, որ դա մենակ չլինի ազգատոհմերով, այլ լինի ազգայնական կառույցով, որ ամբողջ ազգը էտի վերապրի։ Դրա համար սիրելի հավատացյալ ժողովուրդ, կոչ եմ անում, որ մենք նամանավանդ մենք այդ աղոթքի մեջ ակտիվ լինենք Հիսուսի անունով։ Ու գիտեք, երբ որ արդեն եկավ երկնքի ակտիվացումը, ինչ որ մի բան տեղի ունեցավ, բոլոր ասում է ղևտացիները վեր կացան Իսրայելի Տեր Աստծուն շատ բարձր ձայնով օրհնեցին, երբ որ այդ պատասխանը եկավ, երբ որ այդ աղոթքը արդյունք ունեցավ, նրանք հլա արդյունքը չեն տեսել, թե ինչ ալնելու, բայց նրանք հլա որ խոսքը ստացան, երբ որ խոսքը ստացան, նրանց սաղի սրտերը բռնկվեց բարձրաձայն օրհնաբանությամբ, էդի ասես մի հատ այնպիսի աղաղի ձայն էր, որ բոլորը իրականում խոսք են հլը ստացել, հլը ոչ մի բան չի փոխվել, բայց մենակ խոսք են ստացել, ու նրանք բարձր աղաղակեցին, հալելույա, օրհնյալ լինի մեր Աստվածը, նրանք հլը մենակ խոսք են ստացել, հլը երևույթները փոխված չի, բայց խոսք են ստացել, ու այդ խոսքը այնպես ուրախացրեց իրանց սիրտը, դրա համար գիտեք, հենց հավատքը դրանով արտահայտվում, որ դեռևս բաները փոխված չեն, բայց դու արդեն փոփոխության էլեմենտն ես ստացել, խոսքը, ու այդ խոսքը պատճառ է, որ իրանք ցնցան ուրախանան, ու իրանք այդպես էլ արեցին, ու մենք էսի պետք է սովորենք, երբ որ Աստծո խոսքը գալի քո կյանքի մեջ, երբ որ դու հիմա լսում ես, ու այս խոսքերը քո հետ խոսում են,
Ուրախացի, ոչ թե սպասիմ, այ մինչև չփոխվի, մինչև ես բանը չփոխվի, ես ոչ մի ուրախություն էլ չեմ ակտիվացնի։ Այդպես չի, նրանք դեռ չէին տես այդ թշնամուն կոտորված, վերացած ու իրանց արջևից ցվրված, նրանք հլես բաները չեն տեսել, բայց նրանք արդեն աստծուց խոսք են ստացել, այ ինչ զորավոր է, երբ որ մենք ես բանը ակտիվացնում ենք, սիրելներս, երբ որ խոսք ես ստանում, քո սիրտը պետք է բռնկվի ուրախությամբ։ Ու դրանից հետո կգա արդեն հետևանք ու արդյունքը։ Ու մենք տեսնում ենք, երբ որ այս բաները կատարվեցին, հաջորդ օրը կանուխ վեր կացան, գնացին Թեկուիի անապատ, ինչպես Տերը պատվիրել էր։ Եվ նրանց գնալու ժամանակին Հովսապատը կանգնեց և ասեց. «Ինձ լսեցեք, ով Հուդայի և Երուսաղեմի բնակիչներ»։ Նա չի խոսում ուղղակի մի փոքր ընտանիքի, նա խոսում ամբողջ ազգին։ Ու այսպես էլ եկեղեցու խոսքը թող այս ազգի համար հենց այս ձև լինի, թող մեր ընտանիքների ազգատողների համար սենց լինի։ Ասում ա, հավատացեք ձեր Տեր Աստծուն և հաստատ կլինեք։ Եկեք հավատանք Հիսուսին, հավատանք, որ ինքը այսօր նույնն է, ինչպես երեք, ինչպես անցյալ օրերի մեջ, ինչպես այս պատմական ժամանակների մեջ, նա նույնն է, և քանի որ նա նույնն է, եկեք հավատանք մեր Աստծուն և հաստատ կլինենք, որովհետև մեր հաստատությունը կախված չի, թե ինչ կկատարվի հիմա մթնոլորտի մեջ, մեր հաստատությունը կախված է, որ մեր Տերը կենդանի է ու նա զորություն ունի փոխելու այս իրավիճակները։ Եվ երկրորդը մենք տեսնում ենք, որտեղ ասում է, հավատացեք նրա մարգարեներին և հաջողված կլինեք։ Ինչ ասեց այս մարգարեն, որի վրա տիրոջ հոգին եկավ ու ինքը մարգարեացավ։ Նա ասեց, որ սա ձեր պատերազմը չի, ու մի վախեցեք, մի զարուրեք, ու ասում է, հավատացեք և հաջողված կլինեք։ Ու երբ որ նրանք հավատացին, նրանք իրապես հաջողված դարձան, որտեղ հետո տեսնում ենք, որ 21 խոսքում ակտիվացնվում է այդ ամբողջ հաղթանակը։ Մինչև այդ ինչ արեցին իրանք, իրանք հիշատակեցին տիրոջը, թե ինչ արեց Տերը, ինչ տվեց Տերը, թե ով է ինքը, ինչ արեց իրանց համար ու ինչ տվեց իրանց։ Նրանք հիշատակում են, թե ինչ պատվեր է տվել, որ մեր հայացքը, եթե ուղենք դեպի քեզ, դու ես ասես պատվերը, էդի մեր պատվերը չի, մեր խելքի բանը չի, դու մեզ ասել ես, որ երբ որ նեղությունը լինի ու ձեր հայացքը ուղեք դեպի ինձ, ես կլսեմ և կազատեմ ձեզ։ Հետո իրանք խնդիրը ներկայացրեցին, ինչպիսի խնդիրը, որ այս թշնամին եկել է մեզի ոչնչացնելու համար։ Եվ երբ որ իրանք այս բաները արեցին, ասո խոսքը ակտիվացված, մարգարական խոսքերը արձակվեցին ու նրանք պատվեր ստացան, որ չվախենան և չզարուրեն, որովհետև տիրոջն է պատերազմը, ու դրանից հետո եկավ գործողությունը, ինչ պետք է իրանք անեն, իրանք պետք է օրինաբանեն, սա գործողություն էր, ու երբ որ նրանք կանգնան ու այդ գործողությունը ակտիվացրեցին, տեսեք, և խորուրդ առավ ժողովրդի հետ, և դրավ տիրոջ համար երկիշներ և սուրբ փառք օրինաբանող սպառազինյալների առաջից դուրս գալով և ասելով, գոհացեք տիրոջից, որովհետև նրա ողորմությունը հավիտյան է։ Ու երբ որ նրանք այս գործողությունը արեցին, ասում եմ, երբ որ նրանք ցնծության, երկն ու օրհնության օրհնությունը սկսեցին, Տերը դարանակալներ հանեց Ամոնի և Մովաբի որդկանց և Սեիրի Սարի բնակիչների դեմ, որ եկել էին Հուդայի վրա, և նրանք կոտորվեցին։ Այդ դարանակալները դա արդեն, ես մտածում եմ, այնպիսի կառույցներ են, որ Աստված ակտիվացրեց, որ իրանք էլ չգիտեին, որ եկավ ու լրացրեց, կանգնեցրեց, ու Աստված այդ պատերազմը հաղթեց ու գիտեք, նվիրեց իր ժողովրդին։ Ու ես հավատացած եմ, նույն Աստված այսպես գործում է նաև այսօր, սիրելներս, որ Աստված ուզում է, որ դու հասկանաս, ինչ Աստված քեզանից ուզում, որ դուք ընտանիքներով դրա մեջ ելնեք, ազգատողմերով դրա մեջ ելնեք, ազգովի դրա մեջ լինենք, որ երբ որ նեղությունը ու բոլորին այսի կպնում, նշանակում է մենք ոչ թե պատճառներ պետք է գտնենք, կամ ինչ-որ մեղավորներ պետք է գտնենք, այլ մենք պետք է տիրոջ օգնությունը ակտիվացնենք, քիչ մեղադրենք, շատ օրինաբանենք Հիսուսյանով։ Ու եսի ես կոչ եմ անում ու մարգարեական ասում եմ բոլոր են հավատացյալներին, եղբայրներին ու քույրերին, որոնք պարգև ունեն իրանց կյանքում բարեխոսելու, օրհնելու, որոնք օգտագործում են իրանց շուրթերը բացասական առումներով, կոչ եմ անում ձեզ, ձեր պարգևը ճիշտ օգտագործեք, դուք պարգև ունեք բարեխոսելու, մի օգտագործեք ձեր այս պարգևը քննադատելու, մեղադրելու, կամ մեղավորներ կամ պատճառներ մանգալու, ուղղակի դա անիմաստ ժամանակի կորուստ կլինի ձեզ համար, բայց դուք կարաք օգտագործեք ձեր պարգևը կյանք հրատարակելու Հիսուսի զորավոր անունով։
Եկեք աղոթենք ամենակարող Հայր Հիսուսի անունով հենց հիմա, խնդրում եմ, որ քո օգնությունը լինի, որ քո ամեն մի զավակը, որը պարգև ունի քեզանից բարեխոսելու, նրանք չօգտագործեն իրանց պարգևը բացասական կամ պասիվ չպահեն, այլ աղոթքի մարդ դառնան, ընտանիքներով աղոթքի մարդ դառնան, ազգատոմերով աղոթքի մարդ դառնան, Տեր, ազգովի, որ մեր ազգի վրա այդ հոգին արձակվի, որ մեր ազգը, ինչպես քրիստոնյա ազգ, դարձնի իր հայացքը դեպի քեզ եւ օգնություն կանչի, եւ ոչ թե պարակտվի, եւ ոչ թե մեղավորներ գտնի, եւ ոչ թե քննադատի, այլ ձայն բարձրացնի ինչպես սեփական ժողովուրդ, իրանց հայացք ուղղելով դեպի քեզ Քրիստոս, եւ քո օգնությունը ակտիվացնելու ես ազգի փրկության համար, որ այս թշնամին աներևույթ, որը հիվանդության տեսքով, ճգնաժամի տեսքով, որ ուզում է կողոպտի ու ոչնչացնի ես ազգը, նա դադարի ես ազգի մեջ եւ չհաջողի, որովհետեւ այս պատերազմը ոչ թե մեր պատերազմն է, որտեղ մենք աներևույթ թշնամու հետ գործ ունենք, բայց քո պատերազմն է Տեր Հիսուս, ու մենք կանչում ենք քո հաղթանակը այս ազգի մեջ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն, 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 Տերը օրհնի ձեզ, եթե դուք առաջին անգամ եք դիտում մեզ, ես խոսքս ուղում եմ ձեզ, որ Տերը ձեզ շատ-շատ սիրում է, նա ոչ մի բան չխնայեց իր կյանքը ձեզ համար դնելու, որպիսի դուք կյանք ունենաք ու առավելին ունենաք, եթե դուք այսօր առաջին անգամ եք ու դուք ուզում եք, որ Հիսուսը ձեր կյանքի Տերը դառնա, խոսքը ասում է, որ մենք սրտով հավատում ենք արդարանալու համար, բայց մեր շուրթերով հրճակում ենք փրկության համար, դրա համար ես կոչ եմ անում, եթե դու հոժար ես, որ Հիսուսը քո կյանքի Տերը դառնա, ու դու ուզում ես իր հետ հաշտվես, որ իր հետ կյանք ունենաս, ու դա հնարավոր է այսօր, ամեն մեկ ասում է, որ կանչի տիրոջ աննա փրկությունը կանչում իր կյանքի մեջ, իր տան մեջ, իր հարազատության մեջ, դրա համար եկեք ես աղոթքը միասին անենք, ասեք ինձ հետ միասին, Հայր Աստված, ես ընդունում եմ այն փաստը, որ ես մեղավոր մարդ եմ, ու քո ներման կարիքը ունեմ, ու խոստովանում եմ քո առաջ, որ շատ չարություններ ու մեղքեր եմ գործել քո առաջ, ու դրա համար այսօր կանչում եմ քո ներողամտությունը ու քո մաքրող զորություն իմ կյանքի վրա, ու հրավիրում եմ քեզ Տեր Հիսուս, որ դառնաս իմ Տերը եւ Փրկիչը, քո Սուրբ Արյունով մաքրի իմ սիրտ ամեն չարությունից, մաքրի միտքը ամեն մեղքերից, անօրենություններից, եւ բնակվի իմ մեջ, ու դարձի իմ Տերը եւ Փրկիչը, այսօրվանից մինչեւ հավիտյան, ես հրճակում եմ երկնքի առաջ, մարդկանց առաջ, դժողքի առաջ, որ Հիսուս, դու ես իմ կյանքի Տերը եւ Փրկիչը, Հայր Աստված, շնորհակալ եմ, որ այսօրվանից ես քո ընտանիքի անդամ եմ եւ դու իմ երկնային հայրն ես Հիսուսի անունով։ Ամեն։ Եթե դուք ես աղոթքը կրկնեցիք, հրճակեցիք մեր հետ միասին, Տեր այսօրվանից ձեր հայրն է, դուք իրանից ծնված զավակ եք եւ Հիսուս Քրիստոսը ձեր կյանքի Տերն ու Փրկիչն է, ձեզ մենակ մի բան է մնում, որ ոչ թե ապրեք ոնց որ ապրել եք, այլ ապրեք իր հետ հաղորդակցելով, իր հետ շփվելով, իրան փառք տալով, իր խոսքերը գտնելով, եթե ունեք Աստվածաշունչ, անպայման վերցեք, սկսեք կարդալ, եթե չունեք, ինչ որ ձևով ձեր բերեք, կապնվեք, եթե կապնվեք, մենք ունենք մեր եկեղեցին Հրազդան քաղաքում, մենք ունենք կոնտակտներ ու դուք գիտեք ինչպես կապնվեք արդեն համապատասխան կառույցների միջոցով, դուք գտեք մեզ, ես հավատում եմ, որ դուք կարա գտնեք մեզ, որովհետև ով որ փնտրում է, նա գտնում է, Տերը օրհնի, ու դուք ունենաք ձեր ավետարանները, որ կարողանաք կարդալ, տիրոջ օրհնությունը լինի ձեր յուրաքանչյուրի վրա, ու դրա համար հիմա ես ուզում եմ աղոթեմ նաև հիվանդների համար, որ Աստվածային բժշկություն ու օգնություն գա ձեր տները, նրանք ովքեր հիվանդ են, տկար են, գիտեք, մենք իրականում կանգնած ենք Աստծո հետ միասին, որ Աստծո բժշկությունը մտնի ձեր տները, դրա համար հենց հիմա պարզի քո ձեռքը ու ընդունի քո օգնությունն ու բժշկությունը, Հիսուս, խնդրում ենք քո բժշկարաս զորությունը, դու գիտես ամեն մեկին, ամեն մեկի իրավիճակը, դու գիտես ամեն մի հանգամանք, ամեն մի տանջանք, ամեն մի վախ, ամեն մի հիվանդություն, որը շատերի տներում ասենց ասես ահաբեկում է յուրաքանչյուր, մենք այսօր խնդրում ենք, որ քո երկնային զորությունը գա այդ մարդկանց կյանքներ մեջ, որ ամեն մի հիվանդությունները հետ նահանջեն Հիսուսյանով, որ ամեն հիվանդության առկայությունները կոտրվի յուրաքանչյուրի կյանքի վրա, մենք հենց հիմա հրճակում ենք բժշկություն յուրաքանչյուրի թոքերի մեջ, որ բռնված վիճակներ կան, որտեղ խցանումներ կան, որտեղ իրական բրոնխային անհամատեղիություն կան, լարվածություն կան, շնչուղիները բորբոքված են, Տեր, մենք հենց հիմա հրճակում ենք քո բժշկությունը, մենք սաստում ենք ամեն մի վիրուսին յուրաքանչյուրի մարմնի մեջ, մենք սաստում ենք ամեն մի տկարությանը յուրաքանչյուրի մարմնի մեջ, մենք հենց հիմա հրճակում ենք տիրոջ սրբացնող զորությունը յուրաքանչյուրի թոքերի մեջ,
թոքերի մեջ։ Տեր, եթե այս հիվանդությունը թոքերի թոքերի հետ է կապված ու ինչ որ ձևով դրանց ակտիվացում, մենք հենց հիմա ասում ենք, որ այդ հիվանդությունը դուրս գնա յուրաքանչյուրի կյանքից։ Մենք կյանք ենք խոսում, բժշկություն ենք խոսում։ Անկամ եթե Տեր մարդիկ ուրիշ հիվանդություններով են բռնված, միգուցե երիկամային հիվանդություններ, միգուցե մաշկային, միգուցե աղիքային հիվանդություններ, միգուցե ճնշման, աչքի ճնշում, ես տեսնում եմ մարդիկ ան աչքի ճնշում ունեն, Տերը հենց հիմա բժշկում է, որ քո աչքի ճնշումը կարգավորի, որ դա էլ վնասի չենթարկվի, ներգանգային ճնշում եմ տեսնում, Տերը հենց հիմա բժշկում է քո ճնշումը, որ կարգու կանոն գա, քո այս արյունատար համակարգը մաքրվի, որ մաքուր արյունը շարժվի, հենց հիմա մենք հրատարակում ենք, որ ամեն մի արյուն, որը լյարդանում է, պնդանում է, ու դրա պատճառով ճնշման տատանումներ են կատարում, մենք հենց հիմա հրճակում ենք տիրոջ գերմնական զորությունը, որ արյունը կյանքի խորթապատկերը, դրա համար մենք կյանք ենք խոսում, որ արյունը ազատ շարժվի, մաքուր շարժվի։ Հենց հիմա սաստում ենք նաև ամեն մի այդ ճարպակալման, այդ խոլեստերինի առկայության մարդկանց արյան մեջ, մենք սաստում ենք ու ասում ենք մաքրվեք անոթներ, արյուն մենք հրամայում ենք, որ մաքրվեք ամեն խոլեստերինից, մենք կյանք ենք խոսում Հիսուսյանով և ամեն մի բան, որ իր սահմաններից դուրս է եկել, մենք հրամայում ենք, որ գան իրանց սահմանների մեջ Հիսուս Քրիստոսի Նազովրեցանով, եղեք առողջ, տիրոջ զորությամբ եղեք առողջ, գերբնական միջամտությամբ եղեք առողջ, Տերը ձեզ շատ է սիրում և իրա վերքերը վկայում են, որ դուք ունեք բժշկություն, ասեմ ձեզ սիրելիներ, որ Հիսուսը ձեր բժշկության վկայությունը պահում է իրա ձեռքերի մեջ, նրա ձեռքերը երկու մեխի ծակ ունեն, նրա ձեռքերի մեջ ձեր վկայության ակտն է, հիշատակն է, նա ձեր բժշկությունը պահում է իր ձեռքերի մեջ, ու ոչ թե պահում է ձեզանից, այլ պահում է ձեզ համար, որպեսզի դուք բժշկված լինեք Հիսուս Քրիստոսի անով, եղեք օրհնված, Տերը օրհնի, մենք սրանով ավարտում ենք մեր ծառայությունը այսօրվա, ու հավատում եմ, որ այն օրհնություն եղավ քեզ համար, եթե ինչ-որտեղ հանդիմանություններ, չմնաս ինքնապաշտպանության մեջ, շատ արագ փոխի քո վերաբերմունքը, եթե ինչ-որտեղ ուղություն էր, ուղությունից բռնվի ու ակտիվացրա, եթե ինչ-որտեղ կոչ էր, որ դու ակտիվ բռնվես, այդ կոչին արձագանքես ու դառնաս միաբան կառույց աղոթքի ձայն բարձրացնելու այս ազգի մեջ, կոչ եմ անում յուրաքանչյուրիդ, ժամութին ձեր ընտանիքներով միանակ ձեր տներում աղոթքի ձայն բարձրացնեք հենց ձեր ընտանիքների, ձեր ազգատոհմերի փրկության համար, Քրիստոսին խնդրելով, օգնություն կանչելով, եղեք օրհնված, Հիսուսը ձեզ հետ լինի և հոր հովանավորությունը և Սուրբ Հոգու հաղորդակցությունը թող տարածվի ձեր յուրաքանչյուրի վրա, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ով իմ Աստված, ինչ մեծ ես դու, և հրաշագործ, զորություն տվող, և բժշկող, ինչ մեծ ես դու Տեր, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ով իմ Աստված, ինչ մեծ ես դու, և հրաշագործ, զորություն տվող, և բժշկող, ով նայի քեզ Տեր, ով նայի քեզ, ով իմ Տեր, կբժշկվի, Քեզ ով իմ Տեր կփրկվի, ով նայի քեզ ով իմ Տեր կազատագրվի, ինչ մեծ ես մեր Տեր, ով նայի քեզ Տեր, ով նայի քեզ ով իմ Տեր կբժշկվի, ով նայի քեզ ով իմ Տեր կփրկվի, ով նայի քեզ ով իմ Տեր կազատագրվի, ինչ մեծ ես մեր Տեր.
ես դու, ինչ մեծ ես դու, ինչ մեծ ես դու, ով իմ Աստված, ինչ մեծ ես դու, եվ հրաշագործ, զորություն տվող, եվ բժշկող, նայիք ես թե, ով նայիք ես, ով իմ տեր կբժշկվի, ով նայիք ես, ով իմ տեր կփրկվի, ով նայիք ես, ով իմ տեր կազատագրվի, ինչ մեծ ես մեր տեր. Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող «Կյանքի խոսք եկեղեցի» նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։